Ուրեմն, ինչպես որ Վերնագրից, եթե նայեցիք, ուր եթե Վերնագրին հասկացաք, այս եթերով ոչ մի անձնական թեմայից, այսպես ասած, չենք խոսելու, մի քիչ բարկացած ավելի շատ տրամադրություն, որովհետև մեկ տարի արդեն ու ավել, ինչքան էլ պայքարեցինք, ինչքան էլ չգիտեմ ոնց էլ, ասեցինք, խոսեցինք, համոզեցինք, մտածեցինք, ինչքան հարավոր է բարեկիրթ էսպես, հա, ինչպես, ինչքան հնարավոր է ավելի, չգիտեմ, մի քիչ մեծ հոգաբար երևի թե այսպես, բայց երևի թե սխալ էր. Ես նախ ուզում եմ ասել, որ այսպես շաբլոնասիրությունը չի, որ պիտի այս թեմայից խոսանք, եթե Վերնագիրը կարդացիք արդեն, եթե հասկացաք արդեն ինչի մասին է խոսքը, ինչ ճանաչողները գուցե կփաստեն այստեղ բոլորի առաջ, որ ես շաբլոնից հեռու մարդ եմ, ես շաբլոնասեր չեմ, ես հոսանքի այսպես հետ լողալ չեմ սիրում, երբևէ չեմ էլ լողացել, հակառակը փորձում եմ մի քիչ ավելի հակառակ լողալ հոսանքին, ողջույն, առաջան։ Այո, խոսքը Գոյի թատրոնի մասին է, ինչը ինձ շատ զայրացրեց։ Զայրացրեց ինչի համար, ես ամենասկզբում նրանց համար, ովքեր չգիտեն, այսպես խոստովանության կարգով պիտի ասեմ, որ ես սա չեմ ասում նրա համար, որովհետև ես մարդիկ ինձ ընկերներ են։ Ինչպես մեր լավ ընկերներից մեկն էր ասում, ընկեր ոչ թե կատարով, այլ գտարով, ընկեր։ Ընկերներ, այսինքն մենք կարելի ասել մի տան մարդիկ ենք, մի ընտանիքի անդամներ ենք։ Եվ ուզում եմ ես ընկերներիս համար այսպես միշնորթել, թեև ում չգիտեմ։ Մեր Գուգի, եթե Գուգ ջան, եթե լսում ես, ինչ չգիտեմ, մեր Գուգի այդպես տեսալովակ են ինչ-որ տեղադրել մեր Գուգը, Սարգսյան Գուրգենը, Գուրգենից իմացա, որ արդեն ստորագրել են, այսինքն լուծարում են արդեն։ Ես մտածում եմ, ինչև այսօր դեռ պայքարի մեջ են, ես էլ մի քիչ զբաղված, շատ զբաղված, ողջույն Գուարջան, բարեցեց Լիլի ջան, բայց պարզվում է արդեն ստորագրել են։ Եվ կրկնում եմ, սա չեմ ասում նրա համար, որ ես մարդիկ իմ ընկերներն են, մենք մի ընտանիքի անդամներ ենք։ Սահակյան Արտուր, Ստեփանյան Սամսոն, չգիտեմ, Աշոտ ջան, Տերմաթևոսյան, Գուգո ջան, Սարգսյան, Սամու ջան, Թոփալյան, այսպես հա կարելի է շարունակել, Վաչեն, Արսենը, չգիտեմ, այսպես հա կարելի է շարունակել, և վերջապես Չոլոյան Սաքոն։ Շատ վաղուց, շատ երկար տարիներ մենք ընկերություն ենք անում, և բացի այդ ընկերությունը ես շատ սիրում եմ թատրոնը, իհարկե շատ սիրում եմ։ Այս ընկերներ ու մասին ես խոսում եմ, ում անունները որ տալիս են, նույն Աշոտը, Տերմաթևոսյան իմ ընկերը, հա, մենք Աշոտի հետ բազմիցս այսպես աղբերավարի, հա, այսպես կենցաղային լեզվով մի քիչ ասեմ, վիճել ենք կինոյի շուրջ, սերիալների շուրջ, չգիտեմ, Թոփալյան Սամուելի հետ վիճել ենք, ասենք, պոեզիայի շուրջ, Գոռի հետ մեր Հարությունյանը, Մշեցու հետ մեր Դավիթի, մենք կարող ենք մեզ թույլ տալ վիճել, մենք կարող ենք մեզ թույլ տալ այսպես ծանր ու թեթև անել, չգիտեմ, սև ու սպիտակ անել, հա, որովհետև մենք հասկանում ենք իրար։ Այսինքն ես կարող եմ Աշոտին ասել, թե Աշչան, ասենք, եսի մի քիչ սենց, եսի մի քիչ սենց, Աշա Սիդապեր, բայց ես էլ սենց, ես էլ ասեմ, հա։ Այս մտերմիկ զրուցները մեր մեջ միշտ եղել են, միշտ կան, նույնը նորից կրկնում եմ, Գոռի հետ կամ Մշեցու հետ, ասենք, Պոեզիայով կամ Սամուի հետ, Թոփալյան կամ Գուրգոյի հետ կամ չգիտեմ, այսպես Արսենի հետ, չգիտեմ, Վաչեի հետ, Սահակյան Արտուրի հետ, ում ես շատ-շատ հարգում եմ, շատ-շատ սիրում եմ, Սահակյան ջան, չգիտեմ, կլսես թե չէ, հարգանքներս, ողջույններս, աղբեր ջան։ Հիմա ինչումն է խնդիրը, սիրելի ժողովուրդ, ես այն նախորդ տարիներին մինչև այժմ էլ միշտ մի քիչ այսպես մեր լավ ընկերներից մեկ անունը չեմ թե ինձ ասում էր, ապեր դու կա բողոքական եկեղեցու անդամ ես, անընդհատ ամեն ինչից բողոքում ես, ասում եմ, եթե ինչ-որ մի բան սխալ են բողոքում, ասեք,
որ ժանրից կլինի, չգիտեմ, չու բիզնես կլինի, երկ կլինի, իրաշտություն, եթե սխալ եմ բողոքում, ասեք, ես ու չափանիշ չեմ, ես չափանիշ չեմ, չէ, ես էլ մարդ եմ, սովորական, մսի ծարունից մարդ եմ, մեջքից թևեր չեն աճում, ոտքերս ամպոտ չեն, ես իհարկե հրեշտակ չեմ, ես էլ ունեմ ուղղակի սեփական կարծիք, ուղղակի դատողություն, այսպես կարող ենք զրուցել, բայց ընկերների մեջ։ Ասում եմ, ապեր, դու բողոքական եկեղեցու անդամ ես, անընդհատ ամեն ինչից բողոքում ես։ Եվ բողոքել եմ, այո, բողոքել եմ թատրոնից էլ եմ բողոքել, կինոից էլ եմ բողոքել, մինչև այսօր իմ լավ ընկեր է, հիմա անուն չեմ տա, իհարկե չեմ ուզում, թեև ոչինչ չի խանգարում այդ անունը տալու, համեք կինո ռեժիսոր Արամ Շահբազյան, իմ լավ ընկեր, իմ լավագույն ընկերներից, Արամ Շահբազյան, Արամի հետ էլ, մենք Արամի հետ համաշխատել ենք կինոյի բնագավառում, ասենք ես սցենարներ եմ գրել, Արամը ռեժիսոր, անդադ վիճել ենք ես ու Արամը, դրամատուրգիայի շուրջ, չգիտեմ Հայաստանում ինչ ոնց եղավ, Արամի նկարած կինոների մասին, ի դեպ շատ ենք վիճել, ես ուզում ասեմ այս ընկերական միջավայրում ես կարող եմ ինձ թույլ տալ իմ ընկերների հետ վիճել, ես կարող եմ ինձ թույլ տալ իմ ընկերներին ասել, գիտես ինչ Դավջան կամ ասենք Հարությունյան, Գորջան կամ չգիտեմ Սանոջան կամ Գուգուջան, ես ինչ բան ասենց, բայց թատրոնը, թատրոնը մի տեղը, որտեղ ես անձամբ, բացի նրանից, որ նրանք իմ ընկերներն են, ես անձամբ այդ սեփական ձեռագիրն եմ տեսել, սեփական ձեռագիրը, ձեռագիր, որ կերտել են այս մարդիկ և կերտել են արդեն Մազմանյանից հետո, յա Մազմանյանը իհարկե հիմնադրեց, Մազմանյանը իհարկե թողեց այդ ամենը, բայց այս մարդիկ աճել են, այս մարդիկ եկել են, հասել են այս օրվան, նույնը աղջիկները, Էլիզա, Էլիջան, չգիտեմ, կլսես, կնայես, թե չգիտես, ձեզանից ովքեր որ չեն եղել գոյում, ովքեր այդ թատրոնները չեն տեսել, կարող են ինչ-որ, չգիտեմ, հոսանքի հետ այսպես ընկնել ու գնալ ասել, գիտեք ինչ սենց եղավ, նենց եղավ, նենց եղավ, բայց արժեքների վերա գնահատում է ժողովուրդը, երբ պիտի անի, հիմա եթե գոյի թատրոնի ասենք այդ գերխնդիր են դարձրել ես մարդի, քաղաքական երանգ տվեցին, ես որ վերջին մի տարում բացարձակ չեմ մտել քաղաքականության մեջ, չեմ խառնվել ոչ իշխանության, ոչ են մեկին, ոչ են մեկին, ոչ են մեկին, ունենալով իմ անձնական կարծիք, իմ դատողությունը, որը այս իմ ընկերներին ու մանուններ հերթով տալիս եմ բոլորին ծանոթ այդ կարծիքը, ես երբևէ չեմ մտել, որովհետև երբ որ սկսեցինք այս գործը, երբ որ նախաձեռնեցինք այս աշխատանքը, երբ որ սկսեցինք անել, երբ որ մարդիկ առավել հետաքրքրվեցին և ուզեցին արդեն գրքերի տեսքով ունենալ ես մեր աշխատանքը, ես մտածեցի, որ սխալ կլինի, որ ուղղություն տալ այս ամենին, որովհետև չի կարելի ասել, գիտես ինչ, հակա էս ինչներ դուք մի լսեք կամ պրո էս ինչներ դուք եկեք, հակա ռուսներ, պրո արևմուտ կամ այն հակառակը, կամ չի լինում այդպես, ինձ համար բոլորը նույն հասարակության, հասարակության մի քիչ ծանր, մի քիչ թեթև, մի քիչ հիվանդ, մի քիչ առողջ, մի քիչ խելացի, մի քիչ թերուս այսպես, բայց բոլորը այս հասարակության մեջ ամեն մեկը մի փոքր այսպես ծնկ-ծնկ-ծնկ-ծնկալով մի ողջ շղթայի ձայն են հանում, ուրիշ բան այս շղթայի մեջ որ մեկ նիս ձայն է հանում, այսինքն որի ձայն է լսելի, որի ձայն է ուղղակի կորում այդ շղթայի մեջ, բայց եթե, չէ, Սպարտակ ջան, ես արձագանքների մասին չեմ խոսում, չէ, ես հիմա խոսում եմ գոյի թատրոնի մասին, ուղղակի բացատրելով եմ գալիս, ես խոսում եմ գոյի թատրոնի մասին, ես ինձ ուղված արձագանքների մասին չեմ խոսում, ոչ էլ մեր անձնական, այսպես ասեցի արդեն, մեր արածի մասին չէ խոսքը, հաղորդում է այսպես ասած մեր մասին չէ, հաղորդում իմ ընկերների մասին է, իմ սիրելի գոյի թատրոնի մասին է, բայց կրկնում եմ նորից, ոչ թե նրա համար, որ ընկերներս են, այլ որովհետև ես այնտեղ ձեռագիր եմ տեսել, անուններ չեմ տա իհարկե, բայց կան թատրոններ, որտեղ ես մտել եմ, որ թատրոններ, որոնք այսօր Հայաստանում բարգավաճում են, բայց չունեն ձեռագիր, չունեն ձեռագիր, և այս թատրոնների գլխին, կենցաղային լեզվով ասած, էշին փալան ռաշ եկավ, այս թատրոններին էլ տնորեններ, այսպես կենցաղային լեզվով ասած, բայց աճում են այս թատրոնները, բարգավաճում են, զարգանում են, ունեն իրենց օգնությունը, բայց գոյի չգիտես ինչի աշկներին փուշ դարձավ, թե ինչի համար ես ամեն ինչին այդ քաղաքական երանգները տրվեց, ես այդտեղ չեմ ուզում մտնել, բայց ես
որպես քաղաքացի, որպես մարդ, ով սիրում է արվեստը, ով սիրում է թատրոն, ով սիրում է կինոն, ով սիրում է դրամատուրգիան, ես արդեն ասացի, ես իմ հիմնական աշխատանքը եղել է սցենարները մեր Շահբազյան Արամի հետ, իմ լավ ընկերոջ հետ, բայց պատերազմից այդ, այսպես ասենք, տախրահրչակ ելքից հետո, հա, 2020-ի նոյեմբերի մասին է խոսքը, ես այդ ամենը չթողեցի մի կողմ։ Թողեցի մի կողմ, այդ ընկճախտը արդեն սկսեց ներսից, արդեն սկսեց ինձ քայքայել, եւ հետո արդեն անցյալ, արդեն 2023-ի այ մոտավոր այս ժամանակ, հունվար, փետրվար ամիսներից որոշեցի արդեն այս գործը նախաձեռնել, ինչի մեկ տարին դեռ չի լրացել, ինչը որ անում ենք։ Սիրելի ժողովուրդ, ախր վաղը միսօր ինձ եք գալու հասնեք, ախր նրանք, ովքեր այսօր այդ ձեռագիրը ջնջում են, ջնջում են, պարզապես ջնջում են ձեռագիրը, այստեղ շենքի քառակուսի մետրի խնդիր չկա։ Ես ճանաչում եմ իմ ընկերների և բացի նրանից կրկնում եմ արդեն որիորդ անգամ, որ նրանք իմ ընկերներն են, ես այդ թատրոնի բոլոր ներկայացումներին գրեթե գնացել եմ, իշքան որ ժամանակը ներել, եթե Հայաստան եմ եղել, իհարկե անպայման ես ներկա եմ եղել այդ թատրոնի, և անգամ մարդիկ, ովքեր ինձ հետ եկել են, առաջին անգամ են եկել գոյում, զարմացել են այս տղեկի արտիստության, այդ աստիճանի, այդ մեկ չգիտեն, որ այս տղեն այսինչ արտիստ է։ Ձեզանից քանիսն են ճանաչում Չոլոյանին, Սաքվին քանիսն են ճանաչում, ես չեմ ասում դեմքով, անունով կամ չգիտեմ ինչով, խաղ այդ մարդու, արտիստիզմը, դուք տեսել եք Վաչին, Աշոտին, Սաքուին, չգիտեմ, Գուգոին, ընդնում են ջուրը այսպես մի 100-ով, 200-ով, 300-ով, լավ են անում, լավ են, ինչն են լավ անում, ինչի համար են լավ անում, ինչի համար, ինչ ասեցին, ասեցիք լավ եք անում, ես անցյալ անգամ չեմ էլ հիշում, ուղիղ եթերով չէ, ուղիղ եթերով չէ, բանով գրառման մեջ էի գրել, որ այս ժողովրդի տունը քանդեց հարմար ողականությունը, ինչ ասեցին, ասեցին, դե հիմա ոնց որ գեղի նախիրը անընցել մեր մոզին, ոչ մեկը տեղի չեկավ, այսօրվա երեկվա այդ գրառման մեջ, երբ որ ես 5-ից 7% չգիտեմ այդպես թիվ էի գրել, որտեղ ես այդպես գիտեի, ինձ մի տղա ուղեց, ասեց, ապեր, շատ մեծ թիվ ես ասում, Արցախյան երկու պատերազմների կամավորների, կամավոր մասնակցության թիվը 2% հազիվ է կազմել, հիմա այդ 2% կազմողները կողմեն այս ամեն ինչին, իհարկե ոչ, 98% և գիտեք հասարակության մեջ 98% սա իհարկե չի նշանակում պապիկները, տատիկները կամ երեխաները, այսինքն բոլոր նրանք, ովքեր զորություն ունեին, ուժ ունեին, առողջություն ունեին, կարող էին գնալ ու երեխեքի կողքին կանգնել, այդ բոլորի 2% է գնացել, այդ բոլորի 2% է գնացել Արցախյան երկու պատերազմներին, թատրոնն ի՞նչ է ժողովուրդ, դուք որ ես վերջերս Վովան էր, չէ, Վարդանով կարծեմ նախաձեռնել, մեր Դավոյենքիլ, որ այդ բանը ամեն ինչը կազմակերպում է, այնտեղեկը կազմակերպեցին այդ մշեցու, ինչ էր, մատ հուշեք, դա մշակույթով ինքնապաշտպանություն, այսպիսի մի բան էր, չէ, որ գմբետներ այսպես պաշտպանվենք, ինչից ենք մենք պաշտպանվելու, եթե ներսում ոչինչ արժեք չունի, և ինչն էլ որ այսքան արժեք ունի, պիտի վերացնեն։ Հիմա այն ինչ որ ես անում եմ, փորձում եմ անել, ես մեղայ ասու Աստված, ես չգիտեմ ով չեմ ես, հա գմբեթը, հա սովորական մեկն եմ, հա հարուներով տասնյակ մարդիկ կան, ես տեսնում եմ էջերում, մեկը սանից է խոսում, մեկը նրանց է խոսում, բայց ձեռագրի խնդիր կա։ Ես ունեմ իմ ձեռագիրը, այն մարդն ունի ձեռագիրը, այն մարդ ունի իր լսողն ունի, ես ինձ իմ կարդացողը կա, ձեռագրի խնդիր կա, ամեն ինչ որ դու տալիս ես գույություն ունի ճիշտ ներկայացնելու ձև, ինչպես ես ներկայացնում, հազար ներեղություն, արտահայտությանս հազար ներեղություն, ժամանակին երբ որ Տինտո Բրասը նկարեց Կալիգուլան, մեծ աղմուկ բարձացավ, ասեցին ես ի՞նչ փխծություններ, ես ի՞նչ կեղտոտություններ, ես ի՞նչ չեք նկարել, Տինտո Բրասին արգելեցին անգամ Կալիգուլան, բայց մատուցման ձևը Կալիգուլայի, մատուցման ձևը որպես պատմական կինո, Պիտեր Օտուլին անգամ մրցանակ տվեցին
զաբիսցեն իվ կլավ միրավոյի կինո կալիգուլայի դերի համար։ Ընդհանրապես մի քանի րոպեանոց դեր էր այդտեղ։ Մատուցման ձևից է կախված, թե դու այն պղծությունները, որ ժամանակին կատարվել այդ կայսրությունում, հա, տինտո բրաս այնքան շքեղ էր ներկայացրել, որ այսպես կեղտոտ մտքերի համար, չգիտեմ ինչերի համար, ֆիլմը կոչվեց այսպես պղծությունների չգիտեմ ինչ, իսկ պատմաբանները բարձր գնահատեցին ֆիլմը։ Պատմաբանները բարձր գնահատեցին ֆիլմը, եւ ձեզանից ովքեր որ չեն տեսել, անպայման տեսեք, եթե հարմար է գտնեք, նայեք Տինտո Բրասի Կալիգուլան եւ կհասկանաք, թե պատմական ինչ շքեղ ֆիլմ է նկարել մարդը եւ այս ամենը ճիշտ ներկայացնելու վրա։ Գույն թատրոնն ունի ճիշտ ներկայացնելու իր ձեռագիրը, եւ ես սա տեսել եմ, ես սա ապրել եմ, ես կրկնում եմ նորից, արդեն չգիտեմ էլ արդեն անհամություն է ստացվում, բայց նորից կրկնում եմ, երբ որ ես գնում եմ Գույն թատրոն, ես չեմ նայում, որ բեմում Չոլոյան Սաքոնա կամ Թոփալյան Սամոնա կամ Գուգունա կամ Աշոտնա, որ կես ժամ առաջ իրար հետ են կամ ամբողջ օրը միասին են կամ գիշեր ծերեք, այսպես իրար հետ ընկերություն են կանում, չէ՞։ Ես նայում եմ մարդն այնտեղ արտիստ է թե չէ։ Հայաստանում թատրոններից բռնած, չգիտեմ կինոյով, չգիտեմ այդ սերիալներով, այսքան որ անընդհատ քննադատում եմ, ես անընդհատ քննադատում եմ, գրողներին եմ քննադատում, կինոն եմ քննադատում, թատրոնն եմ քննադատում, երկերաշտությունն եմ քննադատում, այդ ոլորտները բոլորը, որ միասին վերցնենք, այդ ոլորտի երևի 70%-ն ինձ ընկերներ են, երևի թե։ Բոլորին այսպես կարելի ասել մեծամասնությանը ճանաչում եմ անձամբ և անձնական, ասենք, մտերմություն ունենք, բայց դա չի խանգարում մարդկանց ասել, գիտես ինչ, ապեր, դու ես ինչ ես անձրեց, կինո չի, մի արեք։ Ես կարող եմ քո հետ ընկերություն անել կամ չգիտեմ ինչ անել, բայց կկանգնեմ ու կասեմ, մի արա, մի գրի, մի նկարի, կարող եմ ինձ թույլ տալ։ Նույնը մարդիկ կարող են թույլ տալ իրենց։ Իրենց կարող են թույլ տալ ինձ ասել, է դու ջան, սենց չի ապեր, էսի սենց այն, ինենց այն, ինենց ա, և շատ սիրուն մենք ենքան ժամերով, եղել ա ժամերով նստել ենք, ես օրինակ հիշում եմ, չգիտեմ Աշոտ ջան կնա էսի ապեր, թե չէ, Աշի հետ ինչքան ենք ժամերով վիճել կինոյից, ժամերով վիճել ենք կինոյից, սերիալներից կամ չգիտեմ, ես ինքս սիրում եմ սերիալներ, ես ինքս նայում եմ, իհարկե, սկանդինավյան կինոյի մասին է խոսքը, արտասահմանյան կինոյի մասին է խոսքը, ես իրենց ասել եմ, որ տղեկ ջան, ես ձեր կինոները չեմ նայում, բայց սա չի նշանակում, որ այդ մարդիկ չունեն ձեռագիր, ես խոսում եմ թատրոնի մասին, վաղ ինձ եք փակելու, վաղ ինձ ասելու եք ապեր, քո ձեռագիրը լավը չի, քեզանից ավելի լավ մեկը կա, բարո ձեզ Լիլի ջան, վաղը ասելու են, գիտես ինչ, ավելի հայտնի մեկը կա, ավելի թափով մեկը կա, վերևների այսպես մոտիկ ավելի մեկը կա, անպայման մի այսքան որ քաղաքական երանգներից հեռու եմ, ինձ անընդհատ բերում են այդ դաշտ, անընդհատ սխվում են, անընդհատ ուզում են, որ ես ինչ-որ պորթը կամ ու ասեմ որը որից հետո, բայց չի ստացվելու, չեմ ասելու։ Չեմ ասելու, որովհետև այս կրկնում եմ նորից, իմ անձնական դատողությունը, իմ ինքնորոշումը թող մնա ինձ, որպեսզի ես նեղացրած չլինեմ որևէ ճամբարից, որևէ մեկին, որովհետև այն ինչ անում ենք բոլորի համար, այսինքն կապ չունի, Բալուս Արմեն ջան, Բալուս, այսինքն կապ չունի, ինչ-որ մեկը հակա ես ինչ ա կամ պրո ես ինչ ա, չէ որ բոլորի համար արվում, բոլորի հետ նույն լեզվով փորձում ենք խոսել, սիրելի ժողովուրդ, ես խոսում եմ այն պոտենցիալի մասին, որ մենք շաղ ենք տալիս աշխարհով մեկ և մեզ ոչինչ չի մնում, հետո գալիս ես Հայաստանում, հասկանում ես, որ այս մի փոքր պոտենցիալը, որ կա, հենց Հայաստանում ուզում են այսպես վզինտան ու խեղդեն, հետո երբ որ այս մարդիկ վեր կենան, գնան, չգիտեմ, գան Ֆրանսիա, մեր Արամը նորից կրկնեմ, հա, մեր Արամը, չգիտեմ, Շահբազյան, ժամանակին եկավ այստեղ կինոյի դպրոցն ավարտեց, ֆրանսերեն բարդ չի մանալով, 90-ականներին Արամն եկավ կինոյի դպրոցն ավարտեց այստեղ, բայց չմնաց Ֆրանսիայում, Շահբազյան Արամը եթե մնացել էր Ֆրանսիայում, իմի դարձել էր չգիտեմ ինչ ռեժիսոր, Վալյուս Գուբչյան, բայց չմնաց մարդը, թողեց եկավ Հայաստան ու ինչ եղավ, էլ նախարարն էլ փոխվել, էլ չգիտեմ ինչ էր, ամեն մեկի հետ սենց, ամեն մեկի հետ նենց, չթողեցին էդ տղուն, խեղտեցին, հասկանում եք, խեղտեցին, այդ պոտենցիալ ունեցող տղուն խեղտեցին, հիմա այս պոտենցիալը, որ դուք խեղտում եք, հետո դրանից հետո ես խոսում եմ այդ պոտենցիալի մասին, որ մենք դրսում ունենք, երրորդ աչքը, որ ազգությամբ հայ չի, ինչի կանգնի ասի, որ դուք ախմախ չեք,
Դուք ես դուք ախմախ չեք, ես ինչի՞ց եք, դուք իրար հակասում եք, ես չեմ հասկանում։ Ու այստեղ այն ողջույն, Սամչան, ողջույն, այն անեկդոտի պես ասում է, արի սրան բացատրի, որ ես տրամվայում սպասում, ես երրորդ ազգին ոնց բացատրեմ, ես ֆրանսիացուն ոնց բացատրեմ, որ ես խոսում եմ ֆրանսիայում ապրող հայերի մասին, հետո ֆրանսիացին ասում է, ախպեր, մի ձեր երկիրը նայեք, ես ինչի մասին եք խոսում, դուք ձեր երկրի մասին խոսեք, ձեր երկրի մասին խոսեք, բանան չունեմ ձեռագիր, չեմ կարողանում ոչինչ անեմ, ախր ոչ պետությունից փող եմ տանում, խոսքը գոյի մասին, ոչ ձեզանից կոպեկ են ուզում, ոչ ձեր մունաթին են մնացել, ոչինչ չեն անում, եւ հակառակ է, ամեն ինչի մեջ փորձում են այն դեգրադացվող այդ հասարակությանը մի փոքր, այսպես մի փոքր, մի քիչ հանել այդ թմբիրից, մեկ էլ ասում, հոփ, պետք չի, մենք սա անձամբ կանենք, եւ տեսանք ոնց է կանում։ Կրկնում եմ, ես ոչ մեկի անունը չեմ տա իհարկե, ոչ մեկին այսպես անվանական չեմ ասի, բայց թատրոններ կան Հայաստանում, որ վաղուց, շատ վաղուց պիտի փակված լինեն և տեղն էլ պիտի վուլկանիզացիա լիներ, բայց այդ թատրոնները աճում են, գոյատևում են ու օհո, բայց գոյը ոչ թե չի գոյատևում, այլ մատել ուզում են խեղդեն այս մարդկանց։ Ես ողջույն Լիճան, ողջույն, ես վերջին այսպես մոհիկաններից Հայաստանում, հա, վերջին մոհիկաններից, որ մնացել են, ասենք, դրամատուրգիայի մեջ, որ մնացել են այսպես թատրոնի մասին խոսքը, ես Սահակյան Արթուրից չգիտեմ, ուրիշ չեմ ճանաչում, կներեք, չեմ ճանաչում, չեմ ասում չկա, չեմ ճանաչում, չեմ ճանաչում, երիտասարդների մեջ, Սաքո ջան, Արզումանյան, չգիտեմ, լսում ես թե չէ, մի բացեք, նայեք, արթացեք էլի, մտեսեք էս երեխան ոնց է կարողանում գրի այդ պիեսները, չայլ տղա է, բայց եկեք խեղդենք, եկեք ջարդենք, եկեք փշերենք, տեղը վուլկանիզացիա բացենք, ու վուլկանիզացիա չէ, չգիտեմ ինչ եք անում, չի կարելի բնավորությունը կպցնել բնավորությանը, բնավորությունը կպնում է բնավորությանը միայն մի դեպքում, երբ որ երկու հոգի զաքսով երդում են, տալիս իրար, այն էլ վաղթի ուշ փոշմանում են, որ երդում տվեցին, որովհետև բնավորությունը բնավորությանը չի կպնում, ողջույն Արտակ ջան, բնավորությանը պետք է թողել աճել, եթե բնավորությունը հանրային վտանգ չի ներկայացնում և այդ բնավորությունը մի հատ էլ օգնում է ձեզ այսպես առանց այն էլ դեգրադացվող սերնդին, դուք փոխանեք սրան ծավտակ, դուք սրա վիզը կդրում եք այդ բանան։ Ես խոստացա, որ գրքերի չեմ խոսալու, բայց իմ համար արդեն մի հաշիվա։ 100 հատ գիրք առնեք, 1000 հատ գիրք առնեք, 10000 հատ գիրք առնեք, աշխարհը կճանաչի, կանգնեք ծապկը տակ, ասեք, օ, Քոչարյան Սամվել, ո՞, չգիտեմ, այսօր ես YouTube-ով հաղորդում ընտրել եի 4 հոգու մասին խոսում էի։ Ամերիկյան ֆանտոմները, այդ նիվիդիմկա կոչվածները, այդ ինչ են, այդ անտեսանելի այդ օթանավեր, այդ ռմբակոծիչները, ամեն ինչից սկսած, ամեն ինչ արեցին, ամեն ինչ արեցին, թողեցին այնտեղ, այնտեղ կան, ամեն ինչ արեցին, թողեցին այնտեղ, հիմա այս մարդիկ չեն գնացել, այ պալ, ամենս մարդիկ էլ ռուսի, թուրքի, եզդու վրաց ու չգիտեմ ում համար չեն անում ազգային պատկանելություն, այս մարդիկ էլ ու մեր համար են անում, հիմա ես ում համար եմ անում, ես ում համար եմ անում, ես չգիտեմ, ես ում համար եմ անում, ասինքն ամերիկացին ինչի չի կանգնում ինձ ասի շնորհակալություն, Էդվարդ ջան, որ դու այս մարդկանց մասին խոսում ես, որովհետև այս մարդիկ ամերիկացիներ են, ամերիկացի նկարիչ Արշիլ Գորկի, օրինակ, ազգությամբ հայ, բայց ամերիկացի նկարիչ Արշիլ Գորկի, այ որովհետև Արշիլ Գորկին, երբ որ վասպորականից դուրս եկավ, եկավ Լեննական, հետո Լեննականից եկա Նեշմիածին, մայրը մահացավ Հայաստանում, այս պահին չեմ հիշում, կարծեմ ինչ-որ մի վանականի, թե ում օգնությամբ կարողանում են այդպես գաղթել ու գնալ հասնել Ամերիկա, ճիշտ է, որ ասենք չքավորության մեջ մահացավ, խնդիրներ ուներ Արշիլ Գորկին, բայց որ Արշիլ Գորկուն թողել էինք Հայաստանում դառնալու էր Արշիլ Գորկի, այ բանա գնալու էր մեր դպրոցում նկարչության դասատու դառնալ, հլը կարող է ծանոթով ուրիշ նկարչության դասատու լիներ, այդ մարդուն նատել ասենք բանալիտան, ասենք կլինք, դու գնաս կլադավշիկ աշխատես, կամ պահակ աշխատես, օրինակի համար, բադե սովետ էր, սովետը քանդում էր, սովետ նոր այն սովետ, սա խոսում եմ 91-ից վեր, 91-ից վեր Հայաստանում կարողանալ հիմնադրել թատրոն, որի մեջ չկա ռաբիս,
Սա արդեն հերոսություն էր։ Սա արդեն, ասենք, ես չեմ ասում այդ անկապ կոչումները, ժողովրդական արտիստ, չգիտեմ, վաստակ պետք չէ կոչումները։ Այ բոլա մարդկանց մի խանգարեք։ Ձեր կոչումներն էլ առեք ու գնացեք ու ուզում եք, տարեք տվեք, ով ուզում է տարեք տվեք նրանց։ Կոչումս ո՞ն է։ Մարդու վզից բռնել եք, խեղտում եք, ասում եք, կային նմանները, որ խեղտում էին։ Ասեցին, որ խեղտվում ենք, ասեցին, անես մեդալ էլ մի խեղտվի։ Այդ մեդալներ հենց կախեցին, այդ մարդիկ էլ չեն խեղտվում։ Այսօր այդ մարդիկ էլ չեն խեղտվում։ Այդ էս մարդիկ կան Հայաստանում։ Բայց ես կներեք, իհարկե, բայց չնայած չէ, չարժի դրա մասին խոսալ, չեմ ասի։ Չեմ ասի։ Մարդիկ, որ 4 իշխանություններ այսպես փոխեցինք, չնայած առաջին իշխանությունների ժամանակ դեռ երիտասարդ էին, դեռ չգիտեմ ինչ էին, նա վերջին գոնե, հա, վերջին գոնե 10-15 տարիների մասին է, խոսքս երիտասարդների մասին եմ խոսում, ես չեմ խոսում Սահակյան Արտուրի մասին կամ Սամսոնի մասին, որ գալիս են այսպես կենցաղային լեզվով ասած, չեմ ասելու, ասիկո ջան, չեմ ասելու, կենցաղային լեզվով ասած դարերի խորքից, ես չեմ ուզում ոչ ոքի վիրավորած լինեմ, բայց անցյալ տարի մի թատրոն կանչեցին, հրավիրեցին, ընկերներս էին, էլ ընկերներ էին, հրավիրեցին թատրոն, ընկերներից մեկը, երկուսը, երեքը, չէ, շատ են, չորսն էլ բեմում էին, ասեցին, արի մի նայ է թատրոնը, իա անուն չեմ տա, թատրոն անուն չեմ տա, վայրը չեմ տա, գնացի թատրոնը նայեցի, դրամատուրգն այսպես ասած, ում պիեսի վրա այդպես թատրոնը բեմականացվել էր, այսօր կա, այսօր ապրում է մեր մեջ Հայաստանում, բայց երբ որ ես թատրոնը նայեցի, դուրս եկա, ասեցի, գիտեք ինչ, դուք ինչ եք փչանում ես բեմում, ախր գիտեք ինչ տաղանդ է կորում, ախր դուք արտիստներ եք, ես ինչ եք անում, լավ այդ մարդը գրել է, թող վերցնի գնա մի կոմի վրա, կամ չգիտեմ, ախր սա բեմականացնելու թատրոնն է, ախր չի կարելի բեմից կանգնել, այսպես ինչ է։ Ես ինչի էի ասում ես վերջում, որ ինչ-որ մեկը էր կրկի նորից անունը չտամ, հա, որ բեմերա վարձում, ենտեղ չգիտեմ ինչեր անում, ինչեր ախոսում, այդպես կատակներ անում, ինչ անում, հումոր անում, չգիտեմ, ժամերով, 10,000-ով, 15,000-ով տոմսին փող են տալի, ժամերով կանգնեմ, ծափ են տալիս, արա հարցեպես ասմեսի, էլի ժողովուրդ, ես անկախությունից վեր ես Հայաստանում անշլակ չեմ տեսել, Սամջան, Գուկուջան, չգիտեմ, մատասեք էլի, մեկը դուշեք էլի, Սահակյան Արտուր, չգիտեմ, ուր ես, լսում ես թե չէ, Սովետից հետո Հայաստանում անշլակ եղել է, թատրոնում անշլակ եղել է Սովետից հետո, ես չգիտեմ, ես չեմ լսել, գուցե եղել է, չգիտեմ, Սովետից հետո արդեն անկախ Հայաստանում, այն ժամանակ ես հիշում եմ Խաչվանկյանը, Սվետլանա Գրիգորյանը, տեստեն, Պարոնյան թատրոնը, որ ժամանակին Պարոնյան թատրոն էր, դարձյալ կրկին իմ բարեկամի, իմ ընկերը, իմ լավ ընկերը, նորից անունը չեմ տա, մի քանի անգամ ինձ հրավիրեց Պարոնյան թատրոն, գնում ես, նայում ես այդ շքեղ բեմականացումը, շքեղ արտիստները, որ դբրոց են անցել, դբրոց, արտիստներ, տաղանդավոր արտիստներ, մարդ չկա բեմում նստած, 7 հոգի, 8 հոգի, 6 հոգի, մարդ չկա բեմում նստած, այդտեղից դուրս ես գալ, այդ նույն բեմը գալիս, վարձում է ինչ-որ մեկը ու անշլագ է անում, ասում ես, ես ինչ անում ես մարդը, որ անշլագ է անում, ասում է, անեք դու տա պատմում, ահո դուք ախմախ չեք անում, դե բնական է, չէ, այն մարդիկ, ովքեր անշլագ են անում, ասենք, չգիտեմ, որ մենք կարան, ասենք, կոդաքսի ատր լցնեն, ասենք, ամերիկաներում, այդ մարդիկ իրենց ավել են ձեր տալիս, կա այն մարդիկ, որ 40-50 կամ 6,000 դրամի համար ասենք չգիտեմ գնում են ինչ են անում, դահլիճում, ներեղություն, դահլիճում մարդ չկա, բեմի վրա արտիստներ են, իսկականից արտիստներ, դահլիճում մարդ չկա, ես իհարկե ճիշտ եմ իմ հարազատի համար, իմ ընկերոջ համար, այսպես գնացել եմ, ես վայելում եմ, ինձ կարևոր չի կողքս մարդկաթե չկա, ես նայում եմ այդ խաղին ու վայելում եմ, մտածում եմ, դեռ մնացել են այս մարդիկ, վերջին մոհիկաներ, ու Սահակյան Արտուրն այդ վերջին մոհիկաններից է, Սահակյան Արտուրը վերջին մոհիկաններից է, Սամսոնը վերջին մոհիկաններից է,
Այսինքն դուք ես ինչ որս եք անում, ես չեմ հասկանում, ում հետևից եք ընկել, վաղը մյուս օրին հետևից եք գալու, վաղը մյուս օրին հետևից եք գալու, ասել եք ապե ջան, ես ինչ հիմար բաներ ես գրում, ես գրքերը տարկցի, վարի քեզանից լավ գրող կա, կամ էլ, ընդեմ երկու օքի ուժեղ գրողներ կան, գնա մտի դրանց թե վիտակ, ինչ կասեն, տնց է, բա իմ ծերակիրը, բա իմ ներկայացնելու ոչը, ես էսպիսի մի բան եմ առաջարկում, իհարկե, բայց չգիտեմ ում եմ առաջարկում, ես չգիտեմ ում եմ առաջարկում, Առնվազն, ասենք Սամսոնի այդ բեմադրած, հա, Ռա Շեքսպիրը կամ չգիտեմ օտարը կամ ասենք Կամյուի, հա, գնացեք մի հատ, դուք ժողովուրդ, գնացեք մի հատ վերջին այսպես հնարավորությունը տվեք գոյին, ասեք եկեք ռեֆերենդում անենք, թող ժողովուրդը, հասարակությունը գան, նստեն, նայեն, համեմատեն, հետո իրանք ասեն, այս թատրոն արժի պահել, թե չէ, եթե ունենք այդ հասարակությունը, եթե մնացել է այդ որոշիչ շերտը, որի վրա պիտի արդեն կամաց կառուցվի այն քանդվածը, որ քանդեցին, վերեցին, հասցրեցին, արդեն հասան հիմքին, հիմա հիմքից են ուզում քանդել, այդ մի փոքր շերտն է մնացել, որ պահումա թատրոնը գմբետ, այդ որ փողեր եք ուզում հավաքեք, տանեք գմբետներ, սարքեք ֆիզիկական պաշտպանության համար, իհարկե պետք է, բայց եթե չունենք ներսի գմբետը, դրսի գմբետը մեզ ինչից պաշտպանի, ժողովուրդ ջան, դուք ուզում եք ընդամենը չմեռնեք, թե դուք ուզում եք ապրել, եթե ուզում եք չմեռնել, կարող եք նա, չգիտեմ, չուգունից ինչ-որ մի բան պահենք գլխներից, ոնց էլ լինի, կփրկվենք, էլի, կամ մի հատ ծակ գտնենք, մտնենք, բայց եթե ապրել եք ուզում, բա ինչի համար ենք ապրում, չերչիններ ասում, չէ, որ ասում, ես չեմ հասկանում, եթե դուք մշակույթը չեք պամբադոք, էլ ինչի համար եք պատերազմում, ձեր պատերազմը ինչի համար է, ինչի համար եք պատերազմում, ինչի համար եք զոհեր տալիս, ինչ կռիվներ եք անում, եթե ոչ մշակույթի համար, սա ասում էր Չերչիլը, երկրորդ աշխարհամարտի այդ ծանր իրավիճակում, երբ որ Անգլիան արդեն բզիկ էր եղել, իմիջիալոց Ամերիկայի Միացյալ Նահանգներն օգտվելով այդ ամենիչից առավել բզիկ էր անում Անգլիային, ֆրանսիացիները հրաժարվեցին այդ պահին, այս ամենիչը համեմատական կարգով եմ ասում, ոչ թե պատմական անցյալով, ֆրանսիացիները հրաժարվեցին անգլիացիներին օգնելուց, նավատորմը չտվեցին, անգլիացիներն էլ ֆրանսիացիքին նավատորմը ջնջխեցին, որպեսզի Հիտլերին բաժին չընկնի, այն պահին, երբ որ Հայաստանի բոլորդ, ես վստահ եմ ասում, ես իմ ընկերներին ճանաչելով եմ ասում, Հայաստանի ամենաանիմաստ թատրոնը, եթե դուք ուզենաք փակեք, իմ ընկերները դեմ կլինեն դրան, ես ճանաչելով եմ ասում, բայց այն, որ իրանց պիտի փագեն, ձայն չկա, կա իհարկե ձայն, բայց այն ձայները, որ որոշիչ են, այդ ձայները չկան, առան, ես չգիտեմ ես գրքերի իմաստ, ես արժեք, ես չգիտեմ ես ամեն չի անել ու իմաստ արդեն չեմ հասկանում, ես չգիտեմ ինչ ենք անում, գիշեր ցերեկ կռիվ ենք տալիս, պատերազմում ենք, այ ժողովուրդ ջան, որս ոնց կարողանում ենք, փորձում ենք այդ անկճախտից հանել ժողովրդին, ասել այ բանամ ձեր գլխին սարքել են, դուք ոչ թույլ եք, ոչ տակար եք, ոչ անուղեղ եք, մի տեսեք, այսքան բացատրում եմ, այսքան ասում եմ, նա տեսեք, այդ դուք ես ժողովուրդն եք, բայց ես արհեստականորեն բերեցին, գլորեցին այսպես մի հատ անկյուն, ասեցին դուք ես եք, մնացեք ստեղ, եվ այդ անկյունում գլորվածների միջից, երբ որ մեկը, երկուսը, երեք հանկարծ գլուխները բարձրացնում են, ասում են հոբ ժողովուրդ, մեզ խափում են, նրանց ասում են հոբ դուսուս, քանի նրանք հավատում են դուսուս, եվ վաղը մյուս օր ինձ եք ասելու սուս, այդ օրն էլ ա գալու, ինձ եք ասելու սուս, բայց կներեք, չգիտեմ, չդիմացա, պիտի ասեմ, այ իմ ընկերներից մեկին, ես հպարտությամբ եմ ասում, իմ ընկերներից մեկին, Հայաստանի Հանրապետության նախագահներից մեկը, չեմ ասի որ մեկը, սարսափելի մեծ գումարներով առաջարկել էր ինչ-որ բան կարդալ, դե գիտեք մեր Հայաստանի բոլոր նախագահներով, վարչապետներով, չգիտեմ ինչով, տված ուրի կա, բոլորը գրող են, դե որ դրսերում գրեմ են, ֆեյսբուքում գրեմ են, նախագաններն էլ թող գրեն, էլի, բոլորն էլ գրեմ են, որ ին տեսանք, մեկը մի գիր գրես, մեկը չգիտեմ ինչ այս, մեկը ես, մեկեն, մեծ գումարներ են առաջարկում տղուն, մեծ գումարներ, տղնել նեղության մեջ, չի վերսնում,
ասում է գնացեք գտեք ով կկարդա կկարդա։ Չի կարդում։ Է կարեք, չէ, գումարը վերցնել, այդ գումարով ընտանիքով հանդերձ փախներ Եվրոպա ու ըհը։ Այդ գումարը ես գումարը որ մինչև հիմա ըհը։ Այս մարդիկ մնացել են Հայաստանում, դուք այս մարդկանց Հայաստանում ջարդում եք։ Հետո երբ որ ես խոսում եմ դրսում ապրող մեր հայերի մասին, նատ էլ այդ մարդկանց հայհոյում եք, բա ինչ արել Հայաստանի համար անում դվոյի թատրոնը, ինչի չեք հելում այդ մարդկանց գլուխը ջարդեք։ Բա 100 դրամի համար գնացիք պարկա գետին հայ ժողովուրդ ջան։ Դո բանանի համար, հոսանքի համար, տրանսպորտ ինչի համար ասես պարկա գետինը։ Բա վեր կացի, բա ինչի համար։ Պատերազմն եկավ, Արցախը գնաց, ամեն ինչ գնաց, ոչ մեկ չկա, ոչ մի ձայն չկա, բայց տրանսպորտ եւ չգիտեմ էլեկտրիկ Երևան կամ ջուր կամ չգիտեմ գազ 100 դրամ, 100 դրամ կտնեն ժողովրդի գրպանին, մեկ էլ տնես մի 20,000, 30,000 մարդ էլ ան պարկան փողոցը։ Ներողություն եմ խնդրում տոնիս համար, երևի մի քիչ կոպիտ ստացվեց, բայց ես նորից ասում եմ, գնացեք, ովքեր որ հիմա Հայաստանում են, Երևանում են, վերջին հնարավորություն է, սպես ձեր հնարավորությունը, ձեր խղճի առաջ պատասխան տալու, նստեք, նայեք մի երկու երեք ներկայացում, տղեկի մասին իմ ընկերների հետ, ընկերների մասին ու մասին, որ խոսում եմ, գոյ թատրոն, նա իմ ընկերները չեն, ուղղակի գոյ թատրոն գնացեք, նստեք, նայեք, հետո ասեք, ես մարդը արտիստ չի, այստեղ բեմականություն չկա կամ այստեղ ոչ մի բան չկա, լավ են անում, փակում են։ Եթե կասեք, ես էլ ասեմ, հա, խնդիր չկա։ Բայց վաղը մի սուրել ինձ եք ասելու, ասել եք, որ գերած է, լավը չի, տարերը սխալ ես գերում, ինչպես մի կիներ բողոքել, ասում է, հետ փոխանա գրեք թվական, գրեմ եք թե գումա, բան, ինչ հա, կողնել կետ եք դնում, հետ ինչ հայերենը, այ քեզ, բան, ամբողջ ջիքը կարդացել էր, ոչ մի խնդիր չգիտեմ, ինչ եկել էր, հասել էր, որտեղ թե բա, ես ինչ եք արել, գրել եք 1886, օրինակ, թե կետ գից ն, ասինքն թվականին, հայերեն պետի գրեք թվականին, այ քեզ ման, էլ բան չկար, էլ ինչի գլխարկ չես դրել այս պատմությունն ա։ Իմ ընկերների հետ համաձայնեցված չի ես ամեն ինչը, կրկնում, ես ուղղակի Google-ի էջում տեսա պատահական, որ ստորագրել են ինչ-որ արդեն լուծարում են այդ սարկազմով Google-ի հետ բանը, հա, տեսալովակը Google ջան հետ, որ սրանց հետո վերնագրերը փոխվելու են, շատ սարկազմով էսպես ասած, բայց Հայաստանում 7-8%-ն է սարկազմ հասկանում, մնացածին հասանելի ամ մառազմը, նու մնացածին չասենք էսպես լայն հաշիվներով իհարկե, բայց այդ հակամարտող կողմերի մասին ախոսքը, մի որոշ մասն էլ ընդհանրապես մայախատաս կրայ, էսպես ասած, հա, ես չեմ խառնվում ապեր, կուզեն փագեն, կուզեն չփագեն, դե կլինն էլի գուկ ճան, ինչ իմանամ, կլինն էլի երևի չգինա։ Ես իհարկե հայտնի հեղինակություն չեմ Մեղայաս ու Աստված, իմ ասածը կամ կա կամ չկա, շատերի համար չգիտեմ, որովհետև Հայաստանում դրան էլ են սովոր, այսինքն մի չգիտեմ ով պիտի ասի, որ դուք իրան տելևիզորով տեսած լինեք կամ չգիտեմ ինչ լինի, որ ասեք օ տեսեք ինչ ասում, չէ, պարզ հասարակ հայերեն լեզվով ասում եմ, գնացեք, նստեք, երկու ներկայացում, երեք ներկայացում, նայեք, հետ եկեք Facebook-ում, ամեն մեկը ձեր էջում գրեք, դուք համաձայն եք, որ այս որոշմանը թե չէ։ Ես խոսում եմ արտիստների մասին, ես չեմ խոսում շենքի մասին կամ քառակուսի մետրի մասին, ես խոսում եմ մարդու բնավորությունը, մարդու ձեռագիրը, մարդու էությունը ջարդելու մասին, այս մարդիկ 10-20-30 հոգով մի ձեռագիր են կարողացել ստանալ գոյ թատրոնում, քանի հոգով ստացել են այդ մի ձեռագիրը, երկու հոգի ձախսով ամուսնանում են, մի ձեռագիր չեն կարող ստանալ, այս մարդիկ 30 հոգով ստացել են այդ ձեռագիրը, ու դուք այդ ձեռագիրը ջարդում եք։ Չգիտեմ այլ թատրոնների մասին չեմ կարող ասել, կան շատ ուժեղ արտիստներ, կան արդեն ասեցի, գնացել եմ, նայել եմ, տեսել եմ, բայց կոնկրետ գույի հետ կապված ես չեմ հասկանում, կամ տակն ինչ-որ չգիտեմ, որ քաղաքական երանգներ կա, որին ես տեղյակ չեմ, իհարկե կներեք տղեկ ջան, չգիտեմ, բայց ինչ վերաբերվում է այդ գմբեթը, ներքին գմբեթը ջարդելուն, դուք ձեր գլխին փուլ եք տալիս ձեր տանիքը,
Հետո երբ որ մնում եք տանիքի տակ, այդ տանիքի տակ, այդ պանելների տակից գոռում եք, եկեք փող հավաքենք, տանենք գմբետ սարքենք, գմբեթը կար, ինչի՞ փուլ տվեցիք ձեր գլխին։ Այդ բանամ գմբեթը դուք փուլ տվեցիք ձեր գլխին, իմաստ մեկ եկեք այդան գմբեթը սարքենք, ես հասկանում եմ, որ սրանք ուրիշ հարթություններ են, իհարկե նա գմբեթը լրի ուրիշ հարթություն է։ Միանգամայն ասենք պաշտպանողական ու հզոր իհարկե պետք է, անպայման պետք է, եւ վաղուց է պետք, եւ դա ոչ թե պետք է աներ Մշեցի Դավոն կամ Էդոն կամ Գուգոն, դա պիտի աներ պետությունը, դա պիտի աներ կառավարությունները, բայց մարդիկ անհատները իրենց վրա են վերցրել այդ հանձնառույթները, որ չեն անում ես մարդիկ։ Լոր ջան, եթե հակառակողներ կան, ասեք ստեղ իմանանք, հետո նես չլինի, որ եթերից հետո էստեղ գրեք, հետո ես չկարողանա պատասխանել։ Կարծում եմ հասանելի լեզվով, հայերենով ասում եմ, որ այո, ճիշտ է ասում Մշեն, մշակույթ ինքնապաշտպանություն է, բայց երբ որ ինքնապաշտպանությունը փլում ես դու քո գլխին փուլ ես տալիս, էլ ի՞նչ ես անելու այդ գմբետները։ Այսինքն դու քո ֆիզիկական կյանքն ես ընդամենը ուզում փրկել, թե բարոյականությունը դու մշակույթդ պիտի փրկես, որ քեզանից հետո սերունդ կա։ Եթե դու քո ֆիզիկական կյանքն ես ուզում փրկել, դու չես մտածում հետևին իմասին, դու մտածում ես չմեռա հերիքա վերջ, իզնից հետո թե կուս չհեղեղ։ Բայց եթե դու ուզում ես հետևից գալացողի հետ այսպես ինչի համար ենք անում, ես ինչի համար եմ անում սա, որպես այդ սերունդը քանի դպրոցներ կանչեցին, քանի դպրոցներ գնացին, քանի դպրոցներում հանդիպումներ ունեցանք, ես ավշոց էի մնացել այդ երեխիքի դատողությունից, երեխիքի, ինչ հիանալի ուսուցիչներ, ինչ հիանալի մանկավարժներ, բայց ախր մանկավարժը, պարոնայք, գոյ թատրոն փագողներ, մանկավարժը Հայաստանում պիտի ձեզանից 1000 անգամ հարուստ լիներ, ազգային ժողովի պատգամավորը պիտի գնար մանկավարժի դուռը ծեծեր, ասեր խնդրում եմ ինձ 10-20-30 հազար դրամ փող տուր, օրինակի համար, եթե ինչ-որ խնդիրներ ունենք կամ պարտպահանջ ունենք, այսինքն սա պիտի ամենաապահոված մասան լինի, ամենաապահովածը պիտի լիներ մանկավարժը, և խիստ ընտրովի Հանրապետության նախագահ, հանրապետության վարչապետ, ազգային ժողով, պետական աշխատող, ժողովուրդան, այս բոլորը օրով աշխատող մարդիկ են, այսօր եկան վաղը գնացին, այսօր եկան վաղը գնացին, այսօր ես մեկնա, վաղը են մեկնա, լավ չաշխատեց, ասում են գնա մեկ արի, սա ժողովրդի պատկերացումները պիտի այսպես լինի, այսինքն դուք պիտի այդ մարդկանց նայեք որպես աշխատողներ, որոնք ձեր սեփական փողով աշխատում են, դուք եք այդ մարդկանց փողը տալիս, դուք այդ մարդկանց փողը տալիս եք, բայց դու գլուխն այդ կախում եք, իրանք ասում են ինչ անեք, այ բանամ ով ա տեսել փողը տվողը, գլուխը կախի նրա առաջ, ով որ աշխատում է իր համար, այդ մարդիկ աշխատում են ձեր համար, բայց դուք համ փողը տալիս եք, այդ մարդիկ համ բարձրանում են, համ էլ դուք սկսում եք գլուխն այդ կախել, իրանք են սկսում ասել դուք ոնց աշխատիք, այդ ոնց եղավ տենց, այդ ոնց եղավ տենց, պետական աշխատողներ են, ընդամենը պետական ծառայողներ են, ժողովուրդ ջան, ծառայող, սովորական ծառայություն, այսքան գումարով, այսքան փողով, չգիտեմ մարդ, այսքան աշխատավարձաստան են, մեկ այսքան աշխատավարձաստան, ես մեկը դուրս եկավ, են մեկը գնաց, անընդհատ փոխում են իրար, բայց մանկավարժները պատասխան են տալիս 20 տարի, 30 տարի հետո կատարվելիքի համար, և մանկավարժներից բացի պատասխանը տալի այն իշխանությունները, որը մանկավարժներին արդեն իջացրել, հասցրել, ասենք են աստիճանի, որ մարդիկ երկրորդ, երրորդ աշխատանք չունենան, չեն կարող ապրել, հետնել թատրոնաբանը հավքեք տանենք, վուլկանիզացիան ավելի շատ փող աբերում Հայաստանը, մի հատ վուլկանիզացիա դնենք այդ ճամլա, ով էլ տեղ ակրաս գոյ թատրոն տեղը, ուժեղ վուլկանիզացիա կաշխատի, շատ ուժեղ, սա նա առաջան միրոպ է կարթան, դես ասեցի արդեն, նա առաջան ասեցի, բայց ես իմա կրկնում եմ, ես իմ ընկերների համար եմ ասում, եթե մի հատ ուրիշ թատրոնից ասենք ինչ-որ մի տեղից ձենգար և եկելա, եղելա թատրոններ են փակել, էլի են փակել կամ ուզեցել են դիսպես, եկելա և այդ ձայնը եղելա, ես տղեկը խոսել են, ես տղեկը կանգնել են, ես տղեկը արել են,
Բայց հիմա այս տղեկը ոնց որ sense մենակ ես որ չգիտեմ էլ էսպես սիրտը սուղակի պայթում ես երբ որ նայում եմ Սահակյան Արտուրն ընկել ասենք կամերաների առաջ ինչ որ բան պիտի բացատրի ախր դուք ով եք որ Սահակյան Արտուրը ձեզ բան բացատրի ախր դուք այդ մարդու առածի ես չգիտեմ կեսի կեսի ասենք այդ մարդու առա ինչ է կարել այդ մարդը ինչի պիտի ձեզ բան բացատրի Սահակյան Արտուրը պիտի ձեզ բան բացատրի Սահակյան Արտուրը պիտի արթարանական, չգիտեմ ինչ պիտի անի, հա? Սահակյան Արտուրը պիտի ընկնի փողոցները, վազի ստեղից ընդեն, ընդեղից ընդեղ, դենանք ինչ են ասում, ինչ կորոշեն, են բանի, ոսկե ցելիկի պես ասում եմ, մենք շատ ունենք, որ կեսն էլ նրանց ես տալիս, հա? Այն որ տալիս է հարևան գեղին այդ ցելիկին, ամենից մենք շատ ունենք, որ այսպես ցերում եք, Այդ դրա համար եմ ասում, այսպես գերպանների սթափելով է ժողովուրդը հազարամյակներ գնաց, ես անցյալ անգամ էլ ասեցի, ասեմ ուսանող սահմանափակեմ, ինչի համար այս երրորդ գրքի վրա աշխատել ամենասարսափելին եղավ, ամենացավոտն եղավ, ու շատ դժվար եմ առաջ գնում, ու շատ մեծ դժվարությամբ, շատ ցավով, որովհետև գնում ես, հասնում ես մեր թվարկությունից առաջ, գալիս ես մեր թվարկություն, նայում ես Օսմանյան կայսրություն, Պարսկաստան, չգիտեմ, մեր թվարկությունից առաջ դեռ, հա, այնտեղ շապուներ, չգիտեմ, մոնղոլներ եկան գնացին, չգիտեմ, ինչեր եկան գնացին, 3000 տարվի եւ ավել, 3 ժամ չի եղել 3 ժամ, դա 3 րոպե չի եղել, 3 րոպե չի եղել 3000 տարվա մեջ, որ Արցախում հայ չլինի, հիմա չկա։ Լենք Թեմուրն ու Շահ Աբասը սրտանց շնորհակալություն կասեին ձեզ, որովհետև չկարողացան դատարկել, չկարողացան, այդ իրանց փղերով, մղերով, չգիտեմ ինչերով, չկարողացան։ Իհարկե գիտենք այդ դրսի այդ խաղերը, այդ կեղտոտությունները, քաղաքականությունը, բայց ժողովրդի հասարակության ազգի այդ շերտերը, եթե այսպես բաժանելու լինենք, որը քանի տոկոս է կազմում, արձագանքը, ոնց կարելի է 60% արձագանքի 100 դրամ տրանսպորտին, բայց 7%-ը չգնա երեխեքին պահի կռվի տեղը։ Ինչի մասին եք խոսում, բա բնական չի, թատրոնն էլ կփակեն, չգիտեմ ինչ էլ կփակեն, ու կրկնում եմ, վաղեմ իսօր ես երևի թե արդեն այս սրանց հետո ես էլ արդեն կնգնեմ դրանց այդ նշանառության տակ, դրանց ասած ես բացարձակ անձնավորած ոչինչ չեմ ասում, ինձ հետաքրքիր չեն ոչ անուններ գիտեմ, ոչ ճանաչում եմ, ոչ էլ ուզում եմ ինչ-որ մեկին ճանաչել, ես խոսում եմ հասարակության արձագանքի մասին, բայց չկանգնես ասես, այ սիրելի մարդ, այ իմ սրտի կառավարություն, ես եմ քեզ ընտրել, ես ինչ ես անում, ընտրողների մասին ախոսքի, իհարկե ես ոչ մեկի չեմ ընտրել, ես անցյալ անգամ էլ ասեցի, 3 պրեզիդենտ, 1 վարչապետ եք փոխել, ոչ մեկի չեմ ընտրել, ոչ մեկին չեմ ընտրել, չեմ էլ պատրաստվում, բայց չկանգնես ասես, այ բոլա, ես ինչ եք անում, ես իրա տեղը չի, քաղաքակիրթ ասենք, մեծահոգաբար ասենք, բարեհոգաբար ասենք, կոշտ ասենք, կոպիտ ասենք, ոնց ասենք, որն է ընդունելի, որն է լսելի, անց էլ չի, որ մի սրանից առաջ չգիտեմ ովքեր էին տվել են այսպես ծովերի նրանց մի խայտառակ անկամ անկազմակերպ այլանդակ վիճակ են նրանց ժամանակի տարբերություն, այսպես անընդհատ 30 տարի ավել փոխում են, ներսի գմբետները փուլ են տալիս իրանց գլխին, վերջում կանգնում են, ասում են, ես ինչ եղավ, ես ոնց հասանք այսօրին, եկեք գնանք դրսի գմբետներ հավաքենք, որ մենք այս փլատակների տակ շարունակենք իրար բզբզել, քանդել, թատրոնները փակել, վուլկանիզացիա բացել, վուլկանիզացիաներն էլ ասենք, չգիտեմ, փակել, այնտեղ ինչ բացել, չգիտեմ, ծննդատուն ու մանկապարտեզ պիտի բացեի, քանիս նեք բացել 30 քանի տարում, ծննդատուն և մանկապարտեզ, սերունդ որտեղից է գալիս, օդից են մենում, թե թուքել եք միջև իմ այն մտքին, որ արագիլներն են բերում կամ քյալամի մեջից են անում ազար ներեղություն այդ լեքսիկոնի համար, բայց ծննդատուն ու մանկապարտեզ չունեցող ժողովրդի համար թատրոն փակելն ի՞նչ է, ոչ մի։ Ժողովուրդ ջան, ես ասեցի արդեն, ինչ որ կար ասեցի, հուսով եմ ոչ մեկին չնեղացրեցի ես, քանով ես ընդամենը չհասկացա, Ավետիք ջան, ինչ եք ասում, ընդամենը
Նորից վերջում կասեմ, գնացեք, նստեք, ոչ մեկի մի լսեք, ոչ մեկի մի լսեք, ոչ մեկի մի դատեք, ծանր թեթև, մի արեք, ոչինչ մի արեք, ով ա ճիշտ տեսնես գոյի, տղեկն են ճիշտ տեսնես, նրանք են ճիշտ, ճիշտ ու սխալ մի արեք, գնացեք անձամ նստեք, նայեք, երկու երեք ներկայացում նայեք, հետո վերկացեք, եկեք ստեղ գրեք այդ մարդիկ, արտիստ են թե ոչ, իրավունք ունի այդ թատրոնը, կրկնեմ այն բազմ այդ փոքրիկ, այդ փոքրիկ անձնակազմը, որ կարողացան մի ձեռագիր ունենալ, այն դեպքում, երբ որ մարդու կնիկ մի ձեռագիր չեն ունենում 70 տարի իր այդ ապրելով, այդ է կոչվում արվեստ ու կոչվում մշակույթ, երբ որ տարբեր բնավորություններ կպնում են իրար և թատրոնում դառնում են մի ձեռագիր, դա կոչվում մշակույթ, և դուք ուզում եք այդ ձեռագիրը ոչնչացնել։ Հեսքանը, սիրելի ժողովուրդ, չգիտեմ, եթե բան կասելու, եթե հակաճառողներ կան, ես գլխից ասեք, իհարկե, բայց Սահակյան Արթուրը ինքը պիտի ասի, Սահակյան Արթուրը կյանք ապրել, Սահակյան Արթուրը մեր չգիտեմ, մեր արվեստի մեջ, թատրոնի մեջ, ես կրկնում եմ, Սահակյան Արթուրը վերջին մոհիկաններից է, և այս պահին ես զգացմունքային ոչ մի բառ չեմ ասում, ոչ թե նրա համար, որ Արթուրն իմ ընկերն է, կամ չգիտեմ ինչ, դուք գնացեք, դուք նստեք, դուք գնահատեք, դուք ասեք, ես շատ երկիչ ընկերներ ունեմ, որոնց հերթով ասել եմ, տղեք, կլինի սուս մնաք, ես շատ դերասան ընկերներ ունեմ, որոնց հերթով ասեմ, տղեք, կլինի, դուք չմտնեք էլ այդ ոլորտը, ասել եմ, շատ գրող մոտիկ մարդիկ կան, գրողներ, այսօր դե գրողներն ինչ են, որ ասել եմ, տղեք, կլինի, չգրեք, խնդրեմ, Թոփայլյան Սամոս հենց հիմա գրեց, ամսի 19-ին համեցեք գոյի ներկայացում կա, հենց հիմա խնդրում եմ, ովքեր որ լսում են, ովքեր տեսնում են, այստեղ նա պլուսներ դրեք այդ ամենի տակ, թե ովքեր են գնալու, քանի ով է գնալու, մատ գնացեք նայեք, հետո ես կսպասեմ, հետո եկեք, այստեղ իմ մեջում կգրեք, կամ անձնականով կգրեք, կամ չգիտեմ, կուզեք նորից խոսենք, այսպես կասեք ինչ կար այնտեղ, այդ թատրոնը փակենք, թե բալը ես եմ բան չեմ հասկանում արվեստից, էլի մեկ գնացեք, եկեք խելացի մարդ եք, ինձ էլ ասեք, ասեք, այդ ջան, դու բան չես հասկանում, այդ թատրոնը փակելա պետք, այնտեղ դի վուլկանիզացիա բացենք, ոչ ծննդատուն, ոչ մանկապարտեզ, վուլկանիզացիա, այսքանը ժողովուրդ ջան, եթե ասելիք չկա, ես ժամն արդեն ուշ է, հանգստացեք, տղեկ ջան, դուք էլ պինդ մնացեք, Սահակյանին, ողջույններս, բարևներս, բոլորին, ովքեր չկան, ովքեր չլսեցին, չգիտեմ, Վաչերին, Արսենին, չգիտեմ, Աշոտին, չգիտեմ, բոլորին, այսպես, Չոլոյին, մինչև մոտ ժամանակներս կգամ, արդեն կհանդիպենք, կզրուցենք, ուսով եմ ինչ-որ բան կփոխվի, թեկուզ մեկ-մեկ նենց փակող առաջ ես կանգնում, որ մտածում ես, ոչինչ չեմ ուզում փոխվի, որ այս սենց էլ մնա լավա, այն կենցաղային լեզվով չէ, ասում են մարդիկ, սենց էլ մնա լավա, բայց սենց էլ չի մնում, ամեն օր ասում ենք սենց էլ մնա լավա, առավոտ վերին կինու տեսնում ենք սենց էլ չի, այսպես ժողովուրդ ջան, Սամ ջան, հուսով եմ կարդացին ախպերս, հուսով եմ տեսան, լավ մնացիք ժողովուրդ ջան, տոնիս համար չգիտեմ ավել պակասներով կլեք, բայց ես ամեն բարի համար պատասխանատու եմ, ես պատասխանատու եմ, ես իմ ընկերների համար կարող եմ ասել որպես ընկերներ, իսկ որպես արդեն արվեստ, որպես թատրոն, որպես մշակույթ, դա կարող եք դուք ասել, մնացածի հետ ես ոչինչ չեմ կարող անել, նրանք էլ ովքեր վուլկանիզացիա են ուզում բացել տեղ, այ այդ փոսն ընկնեք ու էլ տեղից դուրս չգաք, սիրելի բազմակետեր, ստեսություն ժողովուրդ ջան, լավ մնացեք, հանդիպենք։